Ուկրաինական բանակը հրետակոծել է Նովա Կախովկայի Սոկոլ թաղամասը, մեկ մարդ զոհվել է, 12-ը վիրավորվել։ Շրջանի ղեկավարի պաշտոնակատար Վլադիմիր Սալդոն հայտնում է, որ տուժածները տեղափոխվել են հիվանդանոց, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Կիևն էլ հայտնում է, որ 3 առավոտից ռուսները կրակի տակ են պահում Լուգանսկի, Դոնեցկի, Զապորոժիեի և Խերսոնի շրջանների մոտ 100 ուկրաինական բնակավայր։ Посмотрите, что произошло с домом.